Մոնիչ եղել։ Ես էլի ամեն ինչ փչացրեցի։ Ինձ թվում է մի օրը ես եմ սխալանելու, տենց հանը շպրտես տնից։ Մոնիկան սևան գիրետը։ Ես այստեղ երկար չեմ մնալու, բայց մինչև գնալս պիտի անպայման Մոնիկային տեսնեմ։ Խնդրում եմ մի բան արա, որ հանդիպեմ էլ։ Կարող է ինքան հիվանդությունը ունեցել, բայց չես մտածում, որ նենց են արել, որ մահը արագացվի։